Հայաստանը թեև դիվանագիտական հարաբերություններ չունի Թուրքիայի հետ, հայ-թուրքական առևտուրը երբևէ չի դադարել։ Այն հիմնականում կենտրոնացած է եղել Թուրքիայից ներմուծման վրա։ Այսինքն ստացվում է, որ Թուրքիան իր սահմանները փակել է հայկական ապրանքների համար, բայց Հայաստանի շուկան ողողել է թուրքական ծագման ապրանքներով։ Ադրբեջանի սանձազերծած պատերազմում Թուրքիայի բացահայտ մասնակցությունը ստիպեց Հայաստանի էկոնոմիկայի նախարարությանը ժամանակավորապես արգելել թուրքական ծագման մի շարք ապրանքների ներմուծումը Հայաստան։ Թեև նախագիծը տնտեսական բնույթ ուներ, այնուամենայնիվ ներառում էր անվտանգության բաղադրիչ, դադարեցվում էր հայաստանյան աղբյուրներից Թուրքիայի պետական գանձարանի ֆինանսական սնուցումը, ինչը լրացուցիչ հնարավորություն է տալիս թուրքական իշխանություններին աջակցել Ադրբեջանին Արցախի դեմ պատերազմում։ Եվ ահա, պատերազմի ընթացքում հոկտեմբերի 20-ին կառավարությունը որոշեց 6 ամսով արգելել թուրքական ծագում ունեցող վերջնական սպառման ապրանքների ներմուծումը։ Արգելքն ուժի մեջ մտավ 2020-ի դեկտեմբերի 31-ից, բայց դա բոլորովին էլ չնշանակեց, որ Հայաստանում թուրքական ապրանքներ այլևս չվաճառվեցին։ Զարտուղի ճանապարհների տեղը որոշ տնտեսվարողներ շատ լավ գիտեին։ Առաջին 6 ամիսը շատ է եղել դեռևս թուրքական ապրանք։ Մենք գիտենք, որ ներմուծողները 2 ամիս 10 օր ժամանակ ունեցան իրենց պահեստները լցնել թուրքական ապրանքով։ Եվ որոշ երկար պահպանման ժամկետով ապրանքների համար բնականաբար պահեստեր մեծ կուտակվեցին բավականին, որը հնարավորություն տվեց վաճառել առաջին 6 ամիսը։ Բացի դրանից, առաջին 6 ամսվա ընթացքում ներմուծում եղավ այն ապրանքների, որոնց շուրջ տնտեսվարողները Թուրքիայից ներմուծող կարողացան ներկայացնել արգելքից ավելի վաղ կնքված պայմանագրեր։ Թողենք մի կողմ այն հարցը, թե ինչքանով են այդ պայմանագրերը իրական, ինչքանով ստեղծվեցին արգելքից հետո, ուղղակի հետին թվով, ամենայն դեպս կարող ենք ասել, որ առաջին 6 ամիսը հիմնականում այդ պատճառով մեծ արդյունք չունեցանք։ Որն էր թուրքական ապրանքների արգելքի նպատակը, գոնե հայտարարված մակարդակով, կարծես թե տեղական արտադրանքի խթանումն էր, չնայած տարատեսակ գնահատականներով օբյեկտիվորեն դա քաղաքական որոշում էր։ Այսինքն ստեղծվել էր, հասունացել էր մի իրավիճակ, երբ թուրքական ապրանքների արգելքը կարծես թե ընկալելի էր, եւ այս իմաստով արգելքի պահին բավական բարենպաստ միջավայր էր ստեղծվել, որովհետեւ բոլոր օղակներում կար բնական կոնսոլիդացիա այդ գաղափարի եւ այդ գործողության շուրջ։ Ոք սրտի այդ կոնսոլիդացիան սարժանվույն չկարողացավ կառավարվել եւ շատ ավելի մեծ արդյունքներ կարող էին ունենալ։ Բազմիցս առիթ է եղել, բարձրաձայնել ենք, որ թուրքական ապրանքների արգելքը պետություն մասնավոր եւ սպառող, հա, այդ երաչափ համագործակցության փայլուն ձևաչափ կարող էր լինել եւ ընդ որում հաջողության պարագայում կարող է լինել նաեւ նախատիպային եւ շարունակական այլ նմանատիպ գործողությունների համար։ Իրականում դրա որպես այդպիսի արդյունքներ չունեցանք, որովհետև նույն հանրային կոնսոլիդացիան ժամանակի հետ մարվեց շատ պարզ պատճառով, համապատասխան գործողություններ իրական հատվածում գործողություններ չկատարվեցին նույն պետության կողմից։ Այսինքն մենք տեսնում ենք, որ այո, թուրքական ապրանքների ֆորմալ արգելքը կա, բայց շուկայում գոնե առաջին արգելքի այդ առաջին 6 ամիսների ընթացքում թուրքական ապրանքների քանակը այդքան էլ չնվազեց, այսինքն կոծկված, չկոծկված, բայց թուրքական ապրանքները շուկայում կային։ 2021-ի հունիսի 24-ի կառավարության նիստում թուրքական ծագում ունեցող ապրանքների ներմուծման ժամանակավոր արգելքը երկարացվեց ևս 6 ամսով։ Կարծում եք, որ պետք է արգելքները երկարացվեն, եթե քաղաքական եւ այլ առաջնահերթությունները չխանգարեն, քանի որ քանի դեռ մենք մտել ենք այս ջուրը, իմաստ ունի երկարացնել եւ տալ բավարար ժամանակ մեր տնտեսվարողներին, որպեսզի իրենք կարողանան վերադասավորվել, ինվեստիցիաներ անել, ստանալ այն շուկայի ծավալը կամ այն ապրանքների արտադրանքի ծավալը, որը թույլ կտա արդեն մրցունակ լինել, եւ այդքան ժամանակ մենք պատրաստ ենք պաշտպանել մեր տեղական արտադրողներին, որպեսզի իրենք կարողանան, ասենք, գրավել եւ ամրապնդվել այդ շուկայում։ Արգելքը կարող էր լավ խթան լինել տեղական ձեռնարկությունների բացման և գործող ձեռնարկությունների արտադրության ընդլայնման համար, սակայն 6 ամիսը և անգամ 1 տարին բավարար չէին տեղական արտադրողի համար կայանալու և ընդլայնվելու։ Հաջորդ 6 ամիսը բավարար չէր բնականաբար, բիզնեսից հասկացողները գիտեն, որ այդ ամեն ինչը տևում է 6 ամսում, շատ դժվար է ինչ-որ նոր բան ստեղծել,
բնականաբար որոշ հայկական արկա արտադրություններ կարողացան ինչ-որ չափով տեղ գրավել դարակաշարերում, խանութների, վաճառակետերի եւ ունեցանք որոշակի աճ, արտադրության աճ, որոշ տնտեսվարողներ շեշտեցին, որ նրանք կարողացան ի վերջո այդ մեկ տարվա ընթացքում հասնել 100% արտադրողականության, արդյունավետության, այսինքն հաստոցները սկսեցին աշխատել 100%-ով. Արգելքը կիսատ էր, որովհետև չարգելվեց վաճառքը թուրքական ապրանքների, որը գիտակցելով, որ զարտուղի ճանապարհներով փորձելու են ներմուծել, պետք է պետությունը ավելի առաջ գնար եւ արգելեր նաեւ վաճառքը, եւ մենք ինքներս բավականին թուրքական ապրանք նկատեցինք, որոնք արտադրվել են 2021 թվականին, եւ անխապան, անխոչնդոտ վաճառվում են խանութներում, իսկ հայկական արտադրություն որպես այդպիսին չի զարգանում, եթե չկա վաճառք, այսինքն արտադրածը պետք է վաճառել։ Այդ առումով գնահատում ենք այս մի տարին, որ անցավ խիստ անբավարար, իսկ պետության կիրառած քայլերը բավականին ոչ արդյունավետ։ Գուցե որոշակիորեն արդեն նույն բիզնեսը այստեղ տրամադրվեց, թուրքական պահուստավորված ապրանքների քանակը որոշակիորեն նվազեց, եւ այո, ստեղծվեց միջավայր, նույնիսկ տեղական արտադրության որոշակի աշխուժացում նկատվեց, բայց ցավոք սրտի երկրորդ արդեն 6 ամիսը լրանալուց հետո թուրքական արգելքի այդ ողջ գործընթացը դադարեցվեց, թուրքական ապրանքների ներգրումը կրկին թույլատրվեց, եւ այսպես այս իմաստով 6 ամիսը ընթամենը նույն տնտես կարողի համար բավական կարճ ժամանակահատված է հարմարվելու, գործունեություն իրականացնելու, երկարաժամկետ պլանավորում իրականացնելու նույն արտադրության տեսանկյունից։ Հակառակ պարագայում կարճաժամկետ գործողություններ այո եղան, որոշակի տեղական արտադրանքի մասով մենք տեսանք աշխուժացում, բայց կարճաժամկետ գործողությունը ոչ տնտեսական էֆեկտի տեսանկյունից, ոչ էլ երկարաժամկետ պլանավորման տեսանկյունից չէր կարող ունենալ արդյունք։ Այս իմաստով ընդհանուր առմամբ թուրքական ապրանքների արգելքի որոշումը, չնայած տվյալ պահին ընդունելի էր, ընկալելի էր, կարելի էր գնահատել որպես ճիշտ, տնտեսական իմաստով որպես տնտեսական որոշում միանշանակ ճիշտ որոշում էր, բայց ցավոք սրտի դա ավելի շատ իմիտացիոն առնվազն, այդպիսի տպավորություն էր, որ այս գործողությունը իմիտացիա էր։ Գոնե արդեն տարվա կեսերից 2021 թվականին, երբ զուգահեռաբար իշխանությունները հայտարարում էին հայ-թուրքական հարաբերությունների կարգավորման մասին, կամ գոնե դրա մեսիջները տարբեր կողմերից զգում էինք, արդեն այդ արգելքը որևէ կերպ տրամաբան չէր, եւ այդ անտրամաբանության խզումը եւ տարբեր միմյանց գերատեսչությունների հակասությունները անշուշտ ազդում են նաեւ նույն տնտեսվարողի վրա, որը երկարաժամկետ ծախսերի այդ պարագայում բնավ չէր էլ գնալու։ Թուրքական ապրանքների ներմուծման արգելքի ազդեցության որևէ ուսումնասիրություն չեղավ։ Պետական տարբեր ատյաններից հնչեցին իրարամերժ հայտարարություններ։ Կենտրոնական բանկը հայտարարեց, որ ներմուծման արգելքն աննշան ազդեցություն ունեցավ գնաճի վրա, էկոնոմիկայի նախարարությունը հայտարարեց հակառակը։ Անհասկանալի էր դեռևս դեկտեմբերի կեսին պետական որոշացյալների կողմից հնչած խիստ պոզիտիվ մեսիջները բիզնեսին, որ պետք է երկարացնել, պետք է դարձնել արգելքը 3 տարվա, որը ճիշտ էր, ճիշտ էր, քանի որ տեսեք, այսօր կան Հայաստանում ներդրողներ, որոնք եկել են Հայաստան ներդնելու համար, եւ այն հարցին, թե այդ ներդրումը երբ է ի վերջո արտադրանք դառնալու, նույն պետական պաշտոնյան նշեց, որ ասենք 3 տարուց եթե դառնա, լավ է, եթե արտասահմանյան ներդրողների համար գալ, որոշել ներդնել եւ արդեն գործարկել տևում է մի քանի տարի, ինչպես տեղական արտադրողը 6 ամսում կարող է զարգանալ։ Պատասխանատու մարմինները պետք է ունենան հետազոտություններ։ Առաջինի դեպքում արգելքի ժամանակ թե ինչ տնտեսական արդյունքի դա կհանգեցնի, այսինքն հետազոտությունը իրական թվային ցուցանիշների մասին էր, գործողությունների, ռազմավարական, մարտավարական գործողությունների մասին է, որը պետք է նպաստեր արգելքի վերացման տնտեսական էֆեկտներին, հա, այդ ամեն ինչի հասնելուն։ Չեղարկման պարագայում խոսքը վերաբերում էր ստացված արդյունքներին, այսինքն որքանով էր սա արդյունավետ, եթե տնտեսապես արդյունավետ չէր, ապա հասկանալի
հասկանալի է, չէ՞ արկումը, եթե տնտեսապես արդյունավետ էր, ապա քաղաքական պետք է հիմնավորումներ ներկայացվեր, թե ինչու չեղավ ոչ արգելքի սահմանման եւ ոչ էլ չեղարկման պարագայում պետական մարմնի կողմից, պատասխանատու մարմինների կողմից մենք չունեցանք որևէ նմանատիպ խորքային հետազոտություն։ Այսինքն, այո, փորձագիտական շրջանակներում որոշ գնահատականներ ու կանխատեսումներ կան եւ կարծես թե նույն էկոնոմիկայի նախարարությունը եւս նման օրինակ մակերեսային գնահատականներով հանդես եկավ, չհաշված վերջում որոշակի թվային վիճակագրությունը, թե արդյունքում մինչև ներկրման արգելքի սահմանումը որքան էր կազմում թուրքական ապրանքների որոշ ներկրվող ապրանքների գներ եւ այլն։ Այսինքն, որոշակի վիճակագրություն ներկայացվեց, բայց ընդհանուր առմամբ պետական մարմնից շատ ավելի խորքային եւ խորը վերլուծություն էր ակնկալվում, առնվազն մի կողմից հասկանալու համար, թե որքան էր արդյունավետ արգելքի սահմանումը, ինչերի դա կհանգեցներ, այսինքն պիտի նախանշվեին նպատակները եւ արդեն չեղարկման արդյունքում այդ նպատակների կատարողականից ելնելով հասկանալի լիներ, թե որքանով էր ճիշտ չեղարկումը։ Ոչ սկզբում եւ ոչ վերջում մենք չունեինք այդ տրամաբանական շղթան, ընդհանուր առմամբ տրամաբանության ամբողջական խզում կար, չասած նաեւ հարակից գործընթացները, որոնք չարվեցին, որոնք պետք է նպաստեին տեղական արտադրության զարգացմանը, պետք է իրականացվեին հատուկ գործողություններ այլ ընտրանքային շուկաներին տեղական արտադրողներին ծանոթացնելու, այլ ընտրանքային շուկաներում տեղական արտադրանքը ներկայացնելու։ Այսինքն, այս ամենի համախմբումը ուղղակիորեն ցույց տվեց, որ այս գործընթացը կամ որոշակի իմիտացիա էր, կամ պարզապես հերթական բարի կամքներ, որը ուղղակի ենթարկվեց ձախողման։ Թուրքիայի հետ դիվանագիտական հարաբերություններ հաստատելու եւ սահմանը բացելու Հայաստանի ձգտումը կարող է շահավետ լինել միայն Թուրքիայի համար։ Թուրքիան երբևէ Հայաստանը չի դիտարկել որպես առևտրային գործընկեր, սակայն մեր շուկան ողողել է իր ապրանքներով։ Բաց սահմանների դեպքում մեր տնտեսությունը ավելի մեծ կախվածության մեջ կընկնի թուրքական շուկայից։ Եթե մենք խոսում ենք օրինակ Հայաստան-Թուրքիա սահմանների բացման մասին, մենք անընդհատ մտածում ենք Հայաստանի եւ Թուրքիայի մասին։ Իսկ մենք պետք է մտածենք այն տրանզիտի մասին, որը պիտի անցնի Հայաստանով, Թուրքիայով, այո, Ադրբեջանով։ Դա ինչ տնտեսական էֆեկտներ է իր հետ բերելու, ինչքան աշխատատեղեր բացելու։ Հնարավոր է, որ ինչ որ մի սեգմենտում այսօր գոյություն ունեցող արտադրանքը իր մրցունակությունը կորցնի առանձին վերցրած սեգմենտում։ Բայց ինչ սեգմենտներ են նոր առաջանալու երկաթուղու ճանապարհների բացման արդյունքում։ Հայկական եւ թուրքական տնտեսությունները խիստ անհամատեղելի են եւ անհամաչափ են։ Թուրքիայի առումով Թուրքիան շատ ավելի հզոր ունի տնտեսություն, ունի ավելի էժան էներգակիրներ, քանի որ Ադրբեջանից էլ է գազ տանում, ծավալի ազդեցությունը շատ մեծ է, թուրքական արտադրողը երբ որ ստեղծվում է, իր արջև բաց է, բացարձակ բաց է 80-90 միլիոնանոց ավելի վճարունակ շուկան, հայկական արտադրողի համար դա պակաս վճարունակ 3 միլիոնանոց շուկա է, այս արդեն իսկ պայմանները խիստ անհավասար են, իսկ խիստ անհավասար պայմանների դեպքում, երբ որ դու թույլ ես բաց քաղաքականություն տնտեսական վարելը կարող է բերել եւ կբերի խիստ բացասական հետևանքներով։ Չմոռանանք, որ Թուրքիան ունի 200 միլիարդից ավել արտահանում, այնինչ Հայաստանի արտահանումը 2001 թվականին 3 միլիարդը նոր հատել է, այլ չխոսանք արտահանման կառուցվածքի մասին, որը բավականին անմխիթար կառուցվածք է։ Այսինքն, այդ առումով էլի անհավասար պայքար է լինելու եւ բացեի բաց առանց պաշտպանության քաղաքականությունը կլինի մեր համար շատ բացասական։ Թուրքական ապրանքների ներմուծման 1 տարի տևած արգելքը 2021-ի դեկտեմբերի 31-ից չեղարկվել է։ Փորձագետները վստահ են, մեծ է ռիսկը, որ թուրքական շուկան կկլանի մեր տնտեսությունը։ Թուրքիան միանշանակ կօգտվի այդ հնարավորությունից, սակայն հարց է, կկարողանանք մենք ապահովագրել մեր տնտեսական ռիսկերը։ Էմիլ Ստեփանյանը կարծում է, որ Թուրքիայի հետ մերձեցման եզրեր կարելի է գտնել, բայց պետք է իմանալ ինչպես։ Առևտրի համաշխարհային կազմակերպության տվյալները ցույց են տալիս, որ բաց սահմանների պարագայում թուրքական ապրանքների ներմուծումը կարող է աճել մինչև 65%։
Ընդ որում, յուրաքանչյուր 10% տարածության կրճատումը հանգեցնելու է Թուրքիայից 17.9% ներմուծման ավելացման։ Իրականում սա լուրջ ռիսկեր և մարտահրավերներ է հայտնաբերում Հայաստանի տնտեսության համար։ Սահմանների բացումն իհարկե ըստ կազմակերպության ծախսերի նվազեցում ու նոր շուկաներին հասանելիություն կտա, ինչը կարող է տնտեսության զարգացումը խթանող գործոն դառնալ։ Բայց հայաստանյան արտադրողների խոցելիությունը շատ բարձր է։ Նրանք չեն դիմանա թուրքական էժան ապրանքների մրցունակությանը, ինչն էլ մեզ համար դառնում է ազգային անվտանգության խնդիր։